Ներնկարի ճախորը, բա ոնց։ Ավրես, բավդի վաստակի, մարդի չաչարվի իր ամացի համար։ Մեր Թութունջանի արշիվ Գորկի կողքը մեր ժամանակակիցներն են, խնդրեմ Գարիկ, Համլետը չէ, հետո մեր Կրասավիցա Մերի մունն է էսել, էսի Խաչիկնա, վեշտի դժգո, վեշտիցա դժգո պարշի, այդ շատ սիրուն է ավիրար կողքը, էսի մեր պարտաճանաչ Արանա, Մաքրասեր և ամեն ինչ, էս էլ մեր հարեհաս ներսեսնա, որ ամեն ինչին հաստվամ ես, ճիշտ եմ ասում։